Սիրելի բարեկամներ, 8 տարի առաջ էր, երբ Նիկոլ Փաշինյանը հենց այստեղից, այս հրապարակից ազդարարեց թավշյա հեղափոխության սկիզբը։ Բայց կա մի պարադոքս։ Մինչ օրս քաղաքային տիմ տեղական ինքնակառավարման իմաստով հեղափոխությունը Գյումրի այդպես էլ չի հասել։ Այսօր մենք քայլում էինք Մուշ թաղամասով, 58 թաղամասով, եւ փողոցները կարծես ռմբակոծված լինեին, կարծես 1946 թիվը լիներ։ Եւ մի կողմից մենք ափսոսում ենք եւ մեզ մեղավոր ենք զգում, որ Գյումրին այդպես էլ հեղափոխական կառավարում չունեցավ։ Բայց մյուս կողմից էլ, ժողովուրդ ջան, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը երբեք Գյումրիում քաղաքային կառավարում չի ստանձնել, որովհետեւ չի ստացել համապատասխան մանդատ։ Եվ հիմա 2026 թվականի հունիսի 6-ի ընտրություններին շատ լավ առիթ է, որպեսզի Գյումրին Քաղաքացիական պայմանագրին տա այդ մանդատը։ Գյումրին արժանի է ունենալ նորմալ քաղաքային կառավարում եւ Գյումրին այդ կառավարումն ունենալու է։ Եվ ինչ է անհրաժեշտ դա անելու համար։ Մեկ բան, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք,